Հիսուս Քրիստոսը Հայր Աստծո միածին որդին է։ Նա Հայր Աստծո խոսքն է, որ Հայր Աստծո սիրելին եւ միակը։ Հայրը եւ որդին մի ամբողջություն են։ Հայրը որդու մեջ է եւ որդին հոր։ Տեր Հիսուսը կար ամենասկզբից, ամեն ինչի արարումից առաջ, եւ նա հոր հետ, Հայր Աստծո հետ, ստեղծեց եւ արարեց ամեն բան։ Մարդկային փոքր եւ տկար գիտակցությունը չի կարող պատկերացնել Տեր Հիսուս Քրիստոսի ամենազորության եւ արարչագործության անսահմանությունը։ Հայր Աստված, Որդի Աստված եւ նրանց Հոգին, Սուրբ Հոգի Աստված։ Նրանք միասին էին ամենասկզբից եւ մի ամբողջություն էին եւ են եւ կլինեն հավետ։ Ծննդոց 1:26-ը կարդամ եւ Աստված ասաց. մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք, որպեսզի իշխի ծովի ձկների, երկնքի թռչունների, անասունների, ողջ երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էգ ստեղծեց նրանց։ Հիմա Աստված ասաց. մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք։ Աստված ասաց, Եզակի դեմքով է խոսվում գրված Աստծո մասին, Աստված ասաց, սակայն հոգնակի է դառնում մեր պատկերով եւ մեր նմանությամբ։ Հենց Աստվածաշնչի ամենաառաջին տողերում արդեն գրված է, որ Աստված մեկն է, մի ամբողջություն, սակայն նա մի անձ չէ։ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Աստված ասաց, մեր պատկերով ու մեր նմանությամբ մարդ արարենք։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով, մեր նմանությամբ արարենք եւ ստեղծեց իր պատկերով։ Ամենազոր արարիչ մեր Տեր Աստվածը, որ ստեղծեց մարդուն, որ ստեղծեց ողջ աշխարհը, հենց այս նույն Աստված, որպես մարդ ծնվեց այս աշխարհում, հանուն յուրաքանչյուրիս հանդեպ սիրո, հանուն յուրաքանչյուրիս փրկության։ Նա իր արյամբ եւ իր կյանքով ազատեց մեզ մեղքից, մահից, դժոխքից։ Այդ նույն ամենազոր արարիչ Աստվածը այնքան շատ սիրեց մարդուն, որ եկավ իր ստեղծած երկիր, մարդացավ, ապրեց հասարակ մարդկային կյանքով եւ իր արյամբ, իր մահով, իր զոհաբերությամբ փրկեց այն մարդուն, ում ստեղծել էր իր մատներով եւ իր շնչով։ Այդ նույն մարդուն, ում տվել էր Եդեմը, ում տվել էր եդեմական դրախտային կյանք, եւ այդ նույն մարդը, ով մեղք գործեց, չլսելով, չենթարկվելով, չխոնարհվելով իրեն ստեղծողին, մեղք գործեց, հենց այդ նույն մարդուն իր ստեղծած, իր ձեռքերով ստեղծած եւ իր շնչով կյանք տված Աստվածը այնքան սիրեց, որ հանուն այդ մարդու փրկության, երբ տվեց օրենքներ ու մարդուն, որպեսզի մարդը առաջնորդվի օրենքներով եւ մաքուր ապրի, մարդը դա էլ չկարողացավ անել։ Աստված արդեն ինքը եկավ երկիր որպես մարդ, որ իր սուրբ արյամբ, իր կենարար արյամբ, իր զորավոր, փրկարար արյամբ ազատի այդ նույն մարդուն մեղքից, մահից, եւ որպեսզի այդ մարդը ապրի հավիտենական կյանքով հենց այդ նույն ամենազոր Աստծո հետ։ Ինչքան սիրեց Աստված մեզ, այդ ինչ անսահման սեր է մարդու հանդեպ։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը, Աստված, այն ստեղծիչ եւ արարիչ Աստվածը, Հայր Աստծո Որդին, եկավ երկիր, եկավ այս աշխարհ, իր ստեղծած աշխարհ, եկավ, որ իր լույսը բերի այս աշխարհ, որովհետև Հիսուսն է այս աշխարհի լույսը։ Հիսուսն է կյանքը, հավիտենական կյանքը Հիսուս Քրիստոսն է, եւ միակ ճշմարիտը, ճշմարտությունը Հիսուս Քրիստոսն է։ Եվ ով ընտրում է Հիսուս Քրիստոսին, ընտրում է կյանք, ընտրում է լույս եւ ընտրում է ճշմարտություն։ Եվ խավարը, չարը չի կարող հաղթել, չի կարող իշխել լույսին, որտեղ Հիսուսն է, այնտեղ լույս է եւ չկա խավար։ Շնորհակալ ենք քեզ,
մեր Տեր Աստված, մեր Սուրբ Երրորդություն, մեր Տեր Հիսուս Քրիստոս, խոնարհումով, սիրող սրտերով, երկյուղածությամբ գալիս ենք քո առաջ եւ շնորհակալություն ենք հայտնում քեզ այս անսահման սիրո, ողորմության եւ ներումի համար։ Փառք քեզ մեր Տեր Աստված, ամենազոր ստեղծիչ, արարիչ, ամենակալ, մեր Տեր Աստված, մեր Հայր երկնային։ Դու սեր ես, դու լույս ես, դու ճշմարտությունն ես, մեր բարի Հայր, շնորհակալ ենք, խոնարհվում ենք քո առաջ։ Փառք քեզ մեր Տեր Աստված, փառք քեզ մեր Սուրբ Երրորդություն։ Ամեն։